լինել բրենդ, ոնց որ այսօր մենք ունենք Ծիլյան, հա, կոնյակ, հա, որքան կարող է լինել բրենդ։ Ներկ արտադրելու համար։ Ներկ արտադրելու, ինչու՞ չէ, այսօր Մատենադարան մտեք, ես այն օրը Skype-ով, հա, համացանցով խոսում եմ ամերիկացի եւ իմ ավստրիացի ընկերների հետ, հա, իրանց տանը ցույց են տալիս այս փոքր ֆլակոններով ինչ-որ կրեմ, պամադա, չգիտեմ ինչ, ու ասում են, որ սա իրենք Մատենադարանից են առել եւ ասել են, որ հայկական որդանից է սարքած, իսկ թե ով է սարքում, բրեն բան չկա, ուղղակի գրած է որդան կարմիր, չգիտեմ, կրեմ բան։ Ու սենց փոքր ֆլակոնները 25-30 հազար դրամ։ Այսօր նույն Թուֆենկյանը իր գորգերի մեջ նորից հայտարարում է, որ որդան կարմիր, հարարատյան որդան կարմիր ներկն է օգտագործում, բայց ով է անում այդ գործը, նորից պետությունը եւ ոչ մեկ հայտնի չի։ Այսօր մեծ գործ ունի, չեմ ասում, մենակ ձերն է այդ գործը, հա, ձեր աշխատանքն է, որ որդան կարմիրի, թե որդ է, թե չգիտեմ, այնտեղ ծրագրեր իրականացնելու համար, թե ծրագրեր ներկայացնելու համար, այսօր էկոնոմիկայի նախարարությունը ընդհանրապես քնած վիճակ է։ Ինչպես կարող ենք մենք զբոսաշրջության զարգացման կենտրոններ սարքենք, այսօր որ մեր տուր օպերատորները, հա, ինչ-որ տուրիստներ են տանում Էջմիածին, որդան կարմիր արգելավայրը Էջմիածնի մայր տաճարից հեռու է ընդամենը 11-12 կիլոմետր, որից Չէ, լիովին համամիտ եմ այդ բանը։ Դրա համար ասում եմ, համար այն բնապահպանության նախարարության լիազորությունները այսօր պահպանություն իրականացնել, ձեր ասած շարունակությունը Չէ, ինչու՞ չէ, շարունակություն թող չլինի, դու համատեղ արվի ձեր համագործակցությունը էկոնոմիկայի նախարարության հետ, թող 2 տարի նման զբոսաշրջություն կազմակերպված զբոսաշրջություն, այդ գումարներն էլ կհավաքվի որոշ չափով, էլ չենք դիմի 5 տարի, մի 5 տարի էլ դիմենք, ասենք փող տվեք ցանկապատ անենք։ Այդպես պիտի մտածվի, բա բիզնեսը եւ մարքեթինգը ո՞րն է։